Կատարեք գնումներ առևտրի համաշխարհային օրը, զեղչերը գեր իրական են, Էլդորադո, շահավետ է! American City Bank-ը 25.9 միլիոն դոլար կվճարի տուգանքների եւ փոխհատուցման տեսքով կապված վարկային քարտերի տրամադրման ժամանակ հայկական ծագումով ամերիկացիների հանդեպ խտրական վերաբերմունքի հետ։ 2015-ից 21 թվականներին բանկը մերժել է վարկային քարտեր տրամադրել ամերիկահայերին նրանց ազգանունների հիման վրա։ Սպառողների ֆինանսական պաշտպանության բյուրոյի հետաքննությամբ պարզվել է, որ բանկը կարծրատիպային կերպով հայերին ներկայացնում էր որպես հանցագործությունների եւ խարդախությունների հակված մարդիկ։ Իրական Սիթին փաստաթղթերը կերծել որպեսզի թաքցնի խտրականությունը։ Խոսքն առաջին հերթին հայաշատ Գլենդել քաղաքի մասնաճյուղերի մասին է։ Պետական դավաճանության մեջ մեղադրվող անձի խափանման միջոցը փոխվել է, ունա դատարանի դահլիճից ազատ է արձակվել։ Մեղադրյալի անունը եւ քրեական գործի այլ մանրամասներ փաստաբան Արթուր Հարությունյանը չի հայտնել։ Տեղեկացրել է միայն, որ պաշտպանյալը 1 տարի եղել է կալանավորված։ Ազատ արձակվածը սպա չէ։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայանալու է Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի եւ երկու այլ աշխատակիցների դատավարությունը։ Մամիկոն Ասլանյանը մեղադրվում է պաշտոնավարման տարիներին կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով Վանաձորի հողեր նոտարելու համար։ Մեղադրանքի առաջադրվել նաեւ նրա երկու ենթականներին՝ իրավաբանին ու համայնքի գլխավոր ճարտարապետին։ Նրանք ի տարբերություն Ասլանյանի ազատության մեջ են։ Գլխավոր ճարտարապետն անգամ շարունակում է պաշտոնավարել։ 3 Երևանում ողբերգական վթարից մահացել է հարսնակար ռեստորանային համալիրում դաժան ծեցի հետևանքով 2012 թվականին մահացած ռազմական բժիշկ Վահե Ավետյանի հայրը Գառնիկ Ավետյանը։ Արմլուրի տեղեկություններով նրա մեքենային բախված Նիսանի ղեկին կին է եղել, որն անգամ զրկված է եղել վարորդական իրավունքի վկայականից։ Նոյեմբերի 5-ին ոստիկանությունը դիմել Ռուսաստանի քաղաքացի 20-ամյա Եկատերինան, հայտնել, որ իր կողմից Երևանում վարձված բնակարանում իրեն անծանոթ անձին ինքը գումարի դիմաց պետք է մատուցեր սեռական բնույթի ծառայություններ։ Սակայն կլիենտը ոչ միայն չի վճարել, այլև վերցրել է իր բջային հեռախոսը եւ այն վերադարձնելու դիմաց պարտադրել սեռական հարաբերություն ունենալ։ Ոստիկանները պարզել են, որ կասկածյալը Երևանի 19-ամյա բնակիչ է, նրան ձերբակալել են։ Նույն օրը Երևանի 72-ամյա մի բնակիչ Աթենքի փողոցում պարեկներին ցույց է տվել երկու օտար երկրացու, հայտնել է, որ այդ անձին Հրազդան մարզադաշտի իր մանրածախ առևտրի տաղավարից իրեն պատկանող բջային հեռախոսները գողացել են։ Եգիպտոսի քաղաքացիներ 35-ամյա Ֆահդ Ադել Մահմուդ Աբուգագան և 26-ամյա Ալի Մուսադ Նաաջին ձերբակալվել են։ Աբուգագայի մոտ հայտնաբերել են գողացած 4 հատ բջային հեռախոս, մարտկոցներ, ականջալար, իսկ Նաաջիի մոտ 2 հատ բջային հեռախոս, հեռախոսի մարտկոց և լիցքավորիչ։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի ծառայողները, իրացնելով օպերատիվ տվյալները, սահմանված կարգով զննության են ենթարկել քաղաքացու դատապարտյալի անվան բերված հանձնունքը։ Արդյունքում սպորտային պայուսակի փոքր գրպանում առկա գուլպաների միջից հայտնաբերվել է 1 բջային հեռախոս։ Քաղաքացին բանավոր հայտարարել է, որ տեղյակ չէ հեռախոսից և որ հանձնուկն իրեն է տվել դատապարտյալի կինը, վերջինիս փոխանցելու համար։ Գորիս քրեակատարողական հիմնարկի ծառայողներն էլ 3, մինչ տեխնիկա-տնտեսական աշխատանքներում ներգրաված դատապարտյալների կացարանից դուրս գալը, զնության են ենթարկել հարակից տարածքը։ Զնության արդյունքում խոտածածկույթի վրայից կացարանի հարևանությամբ հայտնաբերվել են ներնետված կանաչ, պոլիեթիլինային տոպրակ, փաթեթավորված կպչուն ժապավենով, որում առկա է եղել 2 բջային հեռախոս։ Նոյեմբերի 5-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն իրացնելով օպերատիվ տեղեկությունները, Էջմիածնի կոմիտասի անվան հրապարակում ապօրինի թմրանյութ պայլու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալելու բաժին են տեղափոխել Էջմիածնի 24-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են ընդհանուր 3.91 գրամ մարիխուանայի նմանվող զանգվածով 2 փաթեթ եւ 3.52 գրամ կիսամոխրացած զանգվածով կաթուցիչ։ Երիտասարդն իրավապահներին հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է, պատրաստված վայրաճ բույսերից։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Աղավնատուն գյուղի 63-ամյա մի բնակիչ տանը տնամերձող ամասում և կից օժանդակ շինություններում կանեփ է աճեցնում ու թմրանյութ պահում։ Նոյեմբերի 6-ին իրավապահները մեկնեցին նշված հասցե։ Տղամարդը նրանց հայտնել է, որ ունի կանեփից պատրաստված 4 զանգված։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ որոշ շրջանակներում։ Տղամարդը ոստիկաններին է ներկայացրել 3.41 կիլոգրամ ընդհանուր քաշով, մարիխուանայի նմանվող զանգվածով 3 փաթեթ։ Նա հայտնել է, որ զանգվածը
տեսանյութ է պատրաստված վայրաջ բույսերից։ Դեպքերի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են վարշապետի քնչական բաժին, հանգամանքները նախաքնության պարզվում են։ Նոյեմբերի 5-ին ժամը 21-ի սահմաններում ոստիկանության Արմավիդի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Արմավիր քաղաքի Ջիվանու փողոցում հայտնաբերել հանցանք կատարած լինելու կասկածանքով ձերբակալելու բաժին են տեղափոխել Տանձուտ գյուղի բնակիչ 30-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերված ծխախոտի տուփի մեջ 0.20 գրամ սպիտակ բյուրեղանման զանգված կար։ Տղամարդն իրավապահներին հայտնել է, որ հայտնաբերվածը կրիստալ տեսակի թմրանյութ է, սակայն հրաժարվել է ձերբերման վերաբերյալ որևէ տեղեկություն հայտնել։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները ստացված տեղեկությունն իրացրին վաղարշապատի գործընկերների հետ։ Ապոյնի թմրանյութ պահելու կասկածանքով ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց 43-ամյա մի տղամարդ։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերված փաթեթում 0.12 գրամ մեթամֆետամինի նման ողզանգված կար։ Տղամարդու խոսքով հայտնաբերվածը մեթամֆետամին է, որը ձեռք էր բերել Telegram-ից և պահել անձնական օգտագործման համար։ Նոյեմբերի 6-ին մեկ այլ տեղեկություն էլ ստացվեց։ Մրքաշատ գյուղի 44-ամյա մի բնակիչ տնամերձում աճեցնում է կանեպ և պահում այդ բույսից պատրաստված թմրամիջոց։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում տղամարդու ավտոտնակի տարբեր հատվածներից հայտնաբերվեց ընդհանուր 993 գրամ կանեպանման զանգված։ Տղամարդը հայտնեց, որ կանեպն ինքն է աճեցրել, չորացրել և պահել անձնական օգտագործման համար։ Երկու դեպքով էլ նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 24-ին ժամը 22:30-ին ոստիկանության Արաբկիրի բաժին ներկայացած մի տղամարդ հաղորդում տվեց։ Նույն օրը ցերեկը բջային հեռախոսը գնելու նպատակով կապային հաստատել իր հետ։ Հանդիպել էին Կիևյան փողոցում, սակայն անհայտ անձը բացահայտ հափշտակել էր հեռախոսն ու փախել։ Արաբկիրի քնչական բաժնում կողոպուտի հատկանիշներով նախաձեռնվեց քրեական վարույթ, իսկ քրեական հետախույզները ձեռնարկեցին անհրաժեշտ միջոցառումներ։ Պարզվեց, որ հանցագործությունը կատարել է Օրբելու փողոցի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ։ Բացատրական աշխատանքի շնորհիվ հոկտեմբերի 26-ին նա ներկայացել է Արաբկիրի բաժին, ապա ներկայացվել է Արաբկիրի քնչական բաժին։ Արաբկիրի քրեական հետախույզների միջոցառումները չսահմանափակվեցին այսքանով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց նաև, որ 23-ամյա երիտասարդի հետ նշված հանցագործությունը կատարել են Արտի մարզի 20-21-ամյա բնակիչները, որոնցից 21-ամյա երիտասարդը հոկտեմբերի 28-ին հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ 21-ամյա երիտասարդը ևս ներկայացվել է նախաքննական մարմին, ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության մյուս մասնակցին և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժին։ Ոստիկանության Աշոտսկի բաժնի և Բավրայի սահմանային վերահսկողության բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ նոյեմբերի 1-ին Բավրայի սահմանային վերահսկողության անցակետում հայտնաբերվել, ձերբակալվել և Աշոտսկի բաժինը տեղափոխվել 51-ամյա մի տղամարդ, որը 2010 թվականի օգոստոսի 21-ից Մաշտոցի բաժնի կողմից հետախուզվում էր նախկին քրեական օրենսգրքի 112-րդ և 113-րդ հոդվածների մեղադրանքներով, դիտավորությամբ առողջությանը ծանր և միջին ծանրության վնաս պատճառել է։ 2010 թվականի օգոստոսի 9-ին մայրաքաղաքի Էստոնական փողոցում անձնական հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ 51-ամյա տղամարդը ձեռքերով ու ոտքերով խփել էր 56-ամյա համակարգացուն, ապա դանակահարել էր նրան։ Տուժածը բուժօգնության տեղափոխվելուց հետո հիվանդանոցում մահացել էր։ 51-ամյա տղամարդը կալանավորվել է, հանգամանքները պարզվում են։
Օկտեմբերի 26-ին ոստիկանության ամփոփագրում տեղ գտավ մի հաղորդագրություն։ Նախորդ օրը ժամը 20-ից օկտեմբերի 26-ի ժամը 10:00-ը ժամանակահատվածում անհայտանձը Սունդուկյան փողոցի կիսակառույց շինությունից գողացել էր շինարարական գործիքներ։ Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Արաբկիրի քրեական հետախույզներն անմիջապես ձեռնարկեցին անհրաժեշտ օպերատիվ միջոցառումներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել է Ավան վարչական շրջանի 37-ամյա մի բնակիչ, ով հոկտեմբերի 28-ի առավոտյան հայտնաբերվել գողություն կատարելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ Տղամարդը ներկայացվել է նախաքննական մարմին և տվել խոստովանական ցուցմունք։ Դեպքի վայրի զնությամբ գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները պարզվում են։